Աստված օգնական, հայր սուրբ։ Տեղեկացանք, որ առավոտյան ժամը 9-ից ինչ որ խոզարկություն է, իրավապահներ գործողություններ են իրականացնում։ Ձեզ ինչ է հայտնի։ Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Այո, մենք դեռ տեղյակ չենք ինչ են անում, գիտենք, որ խուզարկություններ են անում շուրջ արդեն 2 ժամ եւ ավել, մոտ 3 ժամ։ Մենք առավոտյան պլանային քննարկման էինք մասնակցում եւ քննարկումը ընդհատվեց, քանի որ արդեն քննչական մարմինները եկել էին։ Եվ այդ պահից սկսած արդեն խուզարկումները իրականացվում են 3 սենյակներում։ Ուրեմն տնօրենի սենյակում, փոխտնօրենի սենյակում բուժական գծով եւ ֆինանսական գծով փոխտնօրենի սենյակում։ Դիմակավորված էին խուզարկողները։ Ոչ, դիմակավորված չէին եւ նաեւ առգրավել են ուրեմն գլխավոր հաշվապահի համակարգիչը եւ դուք տեսաք նաեւ Հաշվետարին, այո։ Այո, փոխտնօրենի համակարգիչը։ Այս պահին երկու սենյակներում, պարոն Չարչյանի եւ հիմա փոխտնօրենի սենյակում շարունակվում է 2.5 ժամ խուզարկությունները։ Ինչ են փնտրում եւ այս հիվանդանոցը ընտրվել է, որովհետեւ սովորական մեծ հիվանդանոցներից մեկն է, որտեղ ֆինանսական ելումուտ էր հետաքրքրում, թե ուղիղ կապ ունի Մայրաթոռի հետ, դրա համար է թիրախավորվել։ Ի վերջո Փաշինյանը չթաքցրեց իր հարցազրույցում։ Կարող եմ ասել, իմ կարծիքով սա հակաեկեղեցական արշավի եւս մեկ դրսևորում էր։ Եվ մենք սրան սպասում էինք եւ ասեմ ավելին, շատ են ուշացել։ Մենք ավելի շուտ էինք իրեն սպասում այստեղ։ Այսինքն ամեն դեպքում սպասելի էր։ Իհարկե, իհարկե։ Իսկ որևէ կապ ունի պարոն Չարչյանի աջակցող խոսքի հետ։ Գրառման Չենք կարող ասել։ Կարող է եւ կապ։ Ինչ են փնտրում ի վերջո, հայր սուրբ։ Դե քննչական կոմիտեն տարածեց, որ խոշոր չափի հարկեր չեն վճարել, բացարձակ լկտի սուտ։ Մենք կապ չունենք նման բան։ Այսինքն դուք կարծում եք այնքան որ մի ձևակերպում եղավ, որ կարողանան Դե ուղղակի իրանք արդեն ձևակերպումը պատրաստ եկել էին։ Ուղղակի պետք է, որ գային գործողությունները սկսեին, նոր հրապարակեին այդ ձևակերպումը։ Այսինքն սա ժանրի կանոններով եպիսկոպոսաց ժողովից առաջ հերթական միջոցն է, որ վեհափառ հորը կարողանան, բայց իրենք ամեն քայլի ընդունակ են, ամեն քայլի ընդունակ են եւ Սրբազանին ասացի համաձայն, եթե իրենք ամեն ինչի ընդունակ են, մենք էլ պատրաստ ենք։ Բացարձակ մտավախություն չունենք, որովհետեւ մեր գործը արդար է։